New York Times-ի հօրատերտի փոխանցմամբ ռուսները Լաթակիայի մոտակայքում գտնվող ռազմակայանում էապես ավելացրել են մարտական օթանավերի թիվը այնտեղ կա արդեն առնվազն 28 օթանավ՝ SU24 և SU25։ Այդ ինքնաթիռները են ձեռում են Սիրիայում օթային հարվածներ հասցնելու հնարավորություն, այդ մասին երեկ ասել է Պենտագոնի բարձրաստիճան Մի պաշտոնյա։ Դեռ անցած շաբաթավերջի դերոցամ ռուսները Սիրիայում ունեին ընդամենը 4 ինքնաթիռ։ Այդ օտանավերի, ինչպես նաև հակաօդային պաշտպանության արդյական համակարգերի տեղակայումը, նախագահ Bashar al-Assad-ի հայրենի Latakia-ի շրջանում, վկայում է մերձավոր արևելքում հզոր Հենագեց ստեղծելու Մոսկվայի մտադրության մասին։ Ենթադրվում է, որ ռազմակայանը պաշտպանում են S-22 տեսակի հակաօդային պաշտպանության հրթիռային 2 կամ 3 կայանք, եւ American Predator տեսակի կարողություններ ունեցող ռուսական արտադրության անօթաչու հետախոսական թռչող սարքեր։ Արհեստավար ժոթաչունը արցունավետ հրամանատարության եւ այդ նոր ոթանավերի օկնության դակը դառնա շատ հզոր ռազմակայան ասել է ամերիկացի պաշտոնաթող գեներալ Դեյվիդ Դեպտուլան, ով 1991 թվականին Պարսից ծոցում եւ 2001 թվականին Աֆղանստանում մասնակցել է ամերիկյան օթային ցորцоղությունների ծراգرمانը։ Ըստ New York Times-ի, ռուսները լաթակայում ունեն առնվազն 15 մարտական ուղաթիռ, այդ թվում՝ մի 8 տեսակի Բեռնատար եւ մի 24 տեսակի հարվածային, ինչպես նաեւ T-9 մոտ եսակի 9 հրասալ եւ ավելի քան 500 դեսանտային ռուսաստանի զինտարայողների թիվը կարող է հասնել 2000-ի ամերիկացի և, եւ եվրոպացի զինվորական ղեկավարների մտահոգություններն են է, որ ռուսական զինուժի եւ ամերիկացիների առաջնորդած արևմտյան զինուժի միջեվ merzavor արևելքի օթային տարածքուն քյուրիմացիան արդյունքում կարող են տեղի ունենալ անկանխատեսելի հետևանքներով հղի բախումներ միացյալ նահանգների պաշտպանության նախարար աշտան քարթերը հարցը անցած ու փատորը հերախոսով կննար գելը իր ռուսաստանի պաշտոնակից Սերգեյ Շոյգուի հետ։ Եթե པարզվի, որ Իրաքանում ռուսներն ընդհանමණ բաշար Ալ-Ասադին են սատարում, ապա դա միանգամայն նոր կացություն կստեղծի։ Բանն այն է, որ հենց Ասադն է այն մագնիսը, որն իր մոտ է ձգում բոլոր ծայրահեղականներին, ասել է պետական դեպարտամենտի խոսնակ Ջոն Քիրբին։ Արևմտյան վերլուծաբանների համոզմամբ Սիրիա զորք ուղարկելով Վլադիմիր Պուտինը հետապնդում է երկու նպատակ։ Սատարել Bashar Al-Assad-ին, քանի որ մերձավոր արևելքում նրա ռեժիմը Մոսկվայի մեกդաշնակիցն եւ շեղել միջազգային եւ ռուսաստանյան հանրության ուշադրությունը Ուկրաինայից ու, ու համոզել արևմուտքին, որ Ռուսաստանը համաշխարհային գերտերությունը, որի հետ պետք է համագործակցել